Բարևողջույն, եթերում սրտի խոսքն է։ Հարգելի հետևորդներ, 2021 թվականի մեր առաջին հանդիպումն է, բոլորիս մաղթում եմ խաղաղության, բարության և սիրո տարի։ Պետության խաղաղության ապահովման կարևորագույն գործը ստանձնել է երկրի դիվանագիտությունը։ Եվ դիվանագիտությունը հանդիսանում է քաղաքակրթության և հայրենասիրության դրսևորման ռազմադաշտը։ Դիվանագիտությունը պետության, հայրենասիրության հենքն է։ Դիվանագետը պետության դեմքն է, դիրքը, լսելիքը, ասելիքը, որոշում կայացնողը։ Դիվանագետը երկրի կամ նրա պահապանի բանակի պահապանն է։ Կարծեք, որ այսօր խոսելու ենք դիվանագիտության մասին։ Եվ այսօր ես տաղավար եմ հրավիրել մի մտավորականի, ով իր կյանքի ամբողջ մեծ մասը անցկացրել է դիվանագիտության բնագավառում։ Ես հյուրընկալել եմ Երևանի Պետական համալսարանի միջազգային իրավունքի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ Նուբար Չալոմյանին։ Պարոն Չալոմյան, բարև ձեզ։ Ես երջանիկ եմ, որ եղել եմ ձեր ուսանողը։ Դուք ձեր կյանքի ամբողջ ընթացքը մեծ մաս է, այսպես ասեմ, անցկացրել եք այդ բնագավառում, հմուտ դիվանագետ եք, տասնյակ գրքերի հեղինակ, մենագրությունների հեղինակ, գիտական աշխատությունների հեղինակ։ Մի այսպիսի հարց, ինչ վիճակում է մեր այսօրվա դիվանագիտությունը Հայաստանի Հանրապետության։ Մենք կարող ենք ասել, որ մենք ունենք փայլուն դիվանագիտություն, թե մեղմ ասած մեր դիվանագիտությունը տխուր է։ Ընդհանրապես, իհարկե, դիվանագիտությունը, ինչպես մյուս բոլոր գիտությունները, նրանք ուրեմն ունեն աստիճանական զարգացում։ Ինչու ենք մենք ասում դիվանագիտություն։ Նշանակում է, որ այդ բնագավառը ինքը գիտություն է, քարացած ուսմունք չէ, այսինքն այն իր ժամանակի համապատասխան, իր պահի համապատասխան պիտի ունենա իր զարգացումը։ Սահմանումը կարող ենք տալ այսպես, որ դիվանագիտությունը ամեն մի պետության, իմ պետության արտաքին քաղաքական խնդիրները, նպատակները իրականացնող պետական գործունեություն է։ Պետական գործունեություն է, որի հիմքում ընկած են բանակցությունները։ Եվ ինչպես Մարտենսները ասում, բանակցությունների արվեստ։ Բանակցությունները, այո, բանակցությունների ժամանակ է երևում քո դիվանագիտական թրիչքը։ Բայց միևնույն ժամանակ կարող ենք ասել, շատ-շատերը նույն սահմանումն են տալիս, որ դիվանագիտությունը նաև հնարավորությունների արվեստ է։ Թե տվյալ անձը, որը ներկայացնում է իր երկիրը այս կամ այն բանակցությունների ժամանակ, ինքը որքանով կարողանա իր գործընկերոջը, իր օպոնենտին կարողանա ուրեմն համոզել, կարողանա իր դիրքորոշումները ապացուցել ճշգրիտ ձևով, որպես ինքը կարողանա դրանից ստանալ համապատասխան ուրեմն արդյունք։ Հիմա ինչ վերաբերում է մեր երկրին, ճիշտ է, մենք շուրջ 30 տարի է, արդեն մենք իրավունք ունենք ասելու, որ մեր անկախությունը 30 տարեկան է, 91 թվականից միջև օրս մեր դիվանագիտությունը կամ այդ բնագավառը անցել է մի քանի փուլեր։ Այդ փուլերի մեջ ես ամենակարևորը համարում եմ ճիշտ կադրային ռեսուրսը, ճիշտ կադրային քաղաքականությունը։ Դեռևս խորթային տարիներին ասում էին, ամեն ինչ որոշում են կադրերը։ Նշանակում է, իզուր չի եղել, իրոք կադրերից շատ բան է կախված։ Յուրաքանչյուր թրծված, հմուտ, փորձված դիվանագետ ինքը պետք է կատարի իր երկրի արտաքին քաղաքականությունը, ինչպես իր երկրի ներսում,
կենտրոնական ապարատում աշխատելիս, այնպես էլ արտասահմանում, դիվանագիտական ներկայացուցիչներում։ Ինքը պետք է անցած լինի դիվանագիտական բոլոր աստիճանահարթակներով։ Ճիշտ է, մեզ մոտ օրինակի համար արտակարգ և լիազոր դեսպանը հայեցողական պաշտոն է, քաղաքական պաշտոն է, բայց միևնույն ժամանակ ես պետք է ասեմ, որ այդ պաշտոնը ևս պետք է, պաշտոնին հավակնողը պետք է ևս դիվանագիտական աստիճանահարթակներով անցած լինի։ Չլինի այնպես, որ հանկարծ Աստված մի առած է, որևէ դեսպան իր ենթակայից ինչ-որ խորհուրդ հարցնի։ Այդպիսի բան հնարավոր չի։ Նրանք, ովքեր խորհրդային տարիներին այս կամ այն երկրում անցել են խորհրդային միության դիվանագիտական դպրոցը, նրանք շատ լավ գիտեն այդ այբուբենը։ Եվ յուրաքանչյուր դիվանագետ այբուբենով պիտի անցնի։ Բայց այստեղ մի կարևոր գործոն կա, չէ՞, որ ասում են, որ խելացի ղեկավարը ընտրում է խելացի խորհրդականների, որ խորհուրդ տան, ինչպես վարվեն այս կամ այն իրավիճակը։ Ես կասեի հետևյալը. կարող է դիվանագետը ունենալ մի քանի խորհրդականներ, բայց ցանկալի կլինի ունենա մի հատ շատ լավ խորհրդատու, խորհուրդ տվող։ Խորհրդատուն և խորհրդական դրանք տարբեր բաներ են։ Մեզ մոտ էլ կան տարբեր բնագավառներում նույնիսկ, այսինչը խորհրդական է, այսինչը խորհրդական է, այսինչը խորհրդական է, բայց յուրաքանչյուր դիվանագետի, հատկապես ասենք առաջին դեմքի համար շատ կարևոր է ունենա, ասենք դիվանագետ առաջին դեմքին, դեսպանը ունենա հրաշալի խորհրդատու, որը շատ լավ գիտի առարկան, տվյալ պրոբլեմը, շատ լավ ուրեմն կարող է վերլուծական միտք ունենալ, ի վերջո դեսպաններին շատ անհրաժեշտ են վերլուծական միտք ունեցող աշխատակիցներ, որոնք կարողանան վերլուծել այս կամ այն խնդիրը և ներկայացնել դեսպանին այն տեղեկանքը, որը հիմք կհանդիսանա, որ այդ տեղեկանքը ինքը կարողանա ուղարկել իր երկրի արտաքին գործերի նախարարություն, և իր երկրի արտաքին գործերի նախարարությունը ստացված այդ վերլուծական բանով բողով անցած տեղեկանքի հիման վրա կարողանա քաղաքական որոշում իրականացնել, և այդ քաղաքական որոշումը պիտի լինի ճիշտ ինֆորմացիայի հիման վրա, ճշտված ինֆորմացիայի հիման վրա։ Գիտեք ինչ, սխալ ինֆորմացիայի վրա հիմնված քաղաքական որոշումները կարող են առաջացնել սկանդալային երևույթներ։ Գիտեք ինչ հիշեցի, ձեր դասախոսություններից, հիմա ես չգիտեմ դուք մնում եք այդ նույն կարծիքին, թե ոչ, դիվանագետը, դեսպանը, այն ազնիվ մարդն է, որը հիշեցի օտար պետությունում, ուրիշ պետությունում ստում է իր բարօրություն սեփական երկրի։ Հայտնի միջազգայնագետներ, լինեն դրանք ասենք գերմանացի կամ անգլիացի, Նիկոլսոնը կլինի, թե Մարտենսը կլինի և այլն, նրանք տվել են դիվանագետի բնորոշումը, ինչպիսին պետք է լինի դիվանագետը կամ ինչու համար է ուղարկում դիվանագետը այլ երկիր։ Նրանք գտնում էին, որ դա այն պաշտոնյան է, որին ուղարկում են, այո, ազնիվ պաշտոնյան է, որին ուղարկում են արտ երկիր, ուրեմն ստելու իշահ իր երկրի։ Հիմա գիտեք ինչ, անցել են տասնյակ տարիներ, հարյուրավոր տարիներ, իհարկե այսօրվա գիտատեխնիկական միջոցները և այլն, սուտը հարգելի չէ, սուտը ստելը խրախուսելի չէ, դիվանագետը իրավունք չունի սուտ խոսելու, դիվանագետը պետք է լինի շատ ազնիվ անձնավորություն, բայց տեղը եկածին շրջանում ինքը պետք է մանևրի, այո, ինքը պետք է մանևրի, և դիվանագետը իմ կարծիքով դա այն պաշտոնյան է, պետական պաշտոնյան է, որին ուղարկում են արտ երկիր, ոչ այնքան ճշմարիտ բաներ ասելու իր երկրի մասին, եթե պետք չի, այդ ճշմարտությունը կարող է ի վնաս իրեն գործի, հետևաբար ինքը պետք է իմանա որտեղ, ինչպես։ Ես ուզում եմ այսպեսի մի հարց տալ, դուք եստեղ ձեր գրքում, մենք գրքերի մասին իհարկե հետո կխոսենք,
Հմուտ դիվանագետը կարող է, պետք է կարողանա կողնորոշվել, չես աջայի ուզում ասել, որ թույլ դիվանագետ չի լինում, լինում է սխալ մասնագիտություն ընտրված մարդ, ով պետք է դառնա դիվանագետ և ինչ է անում ձեր ֆակուլտետը, ինչ հիմունքներով է կատարում ընդունելությունը, ԽՑԲ-ի հենքով, թե վճարովի ուսանող է դրա համար, միթե կարևոր չէ, թե ով է լինելու ձեր ուսանողը, չէ որ ձեր ուսանողներն են այսօր աշխատում արտգործ նախարարությունում և առհասարակ, պետական քաղաքականություն, քաղաքական իշխանությունը իրենք են իրականացնում, ինչպիսին է ձեր ուսանողական ֆոնդի ինտելեկտուալ վիճակը։ Ես ասում եմ հետևյալը, այո, հասկանալի է, ճիշտ է, դուք ճիշտ եք, ընդհանրապես թույլ դիվանագետ չի լինում, միջակ կարողունակություն ունեցող, պոտենցիալ ունեցող դիվանագետ չի լինում, լինում է սխալ մասնագիտություն ընտրած մարդ, ես դա կարող եմ համեմատել մեկ այլ կարևոր մասնագիտության հետ, բժշկի մասնագիտության հետ, Աստված մի արասե, եթե դուք լուրջ հիվանդություն ունեք և ուզում եք դիմել բժշկի և ձեր մերձավորներն ասում են մի դիմիր այդ բժշկին, նա շատ չի հասկանում, վատ է հասկանում, կարող է սխալ բուժում նշանակել, դուք որքան էլ, որ հիվանդ եք, տարապում եք այդ հիվանդությամբ, իմանալով այդ մասին, դուք երբեք չեք դիմի միջին կարողություն ունեցող բժշկին, ավելի լավ է ասում եք գնամ ավելի խելացի բժշկի մոտ, կամ ես փորձեմ ինքնա բուժությամբ զբաղանալ, բայց չեք գնա այդ բժշկի մոտ։ Նույնը դիվանագետի ուրեմն մասնագիտությունը, միջակ դիվանագետ իրոք չի լինում, նա ով ընդունվում է միջազգային հարաբերությունների ֆակուլտետ, ինքը պետք է իմանա, ինքը պետք է նվիրված լինի այդ մասնագիտությանը։ Մի հարց տամ, քանի ուսանող է ունենում ամեն տարի ընդունելություն։ Հետո ես ձեզ ասեմ հետևյալը, մի քիչ կարող է այսպես սա շատ բան թվա իմ ասածը, ընդհանրապես նաև այդ մասնագիտությունը տրվում են իվերուստ, շատերի մոտ իվերուստ, ես ունեմ շատ լավ ուսանողներ, հրաշալի ուսանողներ, որոնք մեր երկրի համար կարող են այսպես անհրաժեշտ լինել, միայն այն ժամանակ, եթե իրենք իրոք ընդգրկված լինեն դիվանագիտական աշխատանքի մեջ, մեր ֆակուլտետը Երևանի պետ համալսարանի մեծ ֆակուլտետներից մեկն է, տարեկան բավականաչափ ուսանողներ են ընդունվում, ասենք 130-140 հոգի։ Բայց մեր երկրին ամեն տարի բնականաբար, այո, դուք ճիշտ եք, բնականաբար ուրեմն այդ թիվը բավականին մեծ է, ամեն տարի 130-140 դիվանագետ մենք չենք կարող նրանց դիվանագիտական ուրեմն բանով ապահովել, անշուշտ իրենք փնտրում են, գնում են այլ ուրեմն մասնագիտություն բաների, այլ ուղություններում ուրեմն աշխատելու, այս առումով անշուշտ դասախոսական կազմը աշխատելով ուսանողների հետ իրենք արդեն տեսնում են ունենալով անհատական մոտեցում այս կամ այն ուսանողի հետ, զգալով նրա պոտենցիալը, նրան նվիրվածությունը, իհարկե այստեղ ես կարող եմ ասել մեկ այլ ուրեմն հանգամանքի ևս, որ շատ կարևոր նշանակություն ունի ուրեմն նաև ժառանգականությունը, գենետիկան, այո, եվրոպական առաջատար ծագումը, այո, ծագումը, ինչ ծագման, այո, ինչ ծագում ունի տվյալ ուրեմն անհատը, օրինակ առաջատար եվրոպական երկրներում, նույնիսկ նրանք ավելի առաջ են անցել այդ հարցերում, բավական է, որ պապը, երիտասարդի պապը կամ աղջկա պապը և հայրը դիվանագիտական ոլորտի աշխատող են եղել, ինքը ուրեմն ունենում է չգրված առավելություններ մյուսների նկատմամբ, սա իհարկե ոչ բոլորին է վերաբերում, բնական անշուշտ, բայց ուրեմն սա ծագումը շատ կարևոր նշանակություն ունի, ծագումը, կրթությունը և փորձը, դաստիարակությունը, բնականաբար ծագումը, երբ ասում ենք այդ ծագման մեջ դաստիարակությունն էլ է մտնում։ Պարոն Չալոմյան, շատ խելոք բան ասացիք, ասացիք մենք ընտրում ենք լավագույն ուսանողներին 1-2-10, իսկ ես որքան գիտեմ դուք ունեցել եք այդպիսի մի առաջարկություն տարիներ առաջ, որ այն բոլոր ուսանողները, ովքեր որ ուսյալ կրցյալ են, ովքեր որ սեր ունեն հայրենասիրական, հայրենատիրական զգացողության պոշտված, կարող ենք այդ
ուսանողների ազգանունները ուղարկել բոլոր նախարարությունները այդ գործում, նաև արտգործ, նաև արտգործ նախարարություն, որպեսզի հետագայում իրենց կադրային բանկում իրենք ունենան այդ ուսանողները։ Իհարկե, այդ ռեսուրսը, կադրային ռեսուրսը Սովետի ժամանակ դա կար։ Այո, կադրային ռեսուրսը ուրեմն բնականաբար պետք է լինի։ Իհարկե, դու շփվում ես ուսանողի հետ, առնվազն 4+2 բակալավրիատ եւ մագիստրատուրա։ Արդեն գիտես այս ուսանողի ամբողջ կարողունակությունը, նաև նրա ողորմած անհատականություն, նրա պահվածքը, նրա դաստիարակությունը, այսինքն այն բոլոր պարամետրերը, որը հարիր են ապագայում նրա հաջող աշխատանքի համար, որպես լիարժեք փորձված դիվանագետ դառնալու համար։ Ճանապարհը նրա համար բաց կլինի։ Ես իհարկե առաջարկություն եղել է նման, ասենք, լավագույն ուսանողների, ուրեմն, տվյալները ուղարկել արտաքին, ասենք, գործերի նախարարություն կամ այն նախարարությունները, որոնք ունեն արտաքին կամ միջազգային կապեր, այնտեղ ընդգրկվելու համար, աշխատելու համար նրանք շատ օգտակար կլինեն այդ նախարարության գերատեսչություններին։ Բայց ցավոք սրտի դա դեռևս չի իրականացվում։ Ես բռնել եմ մեկ այլ մեծ բան, ուղի, որն է այդ ուղին, տեսնելով լավագույն այն ուսանողները, որոնք կարողանում են իրենց ուժերով գտնել իրենց ապագա հետագա ուսումը շարունակելու հնարավորությունը եվրոպական տարբեր երկրներում, արևելաեվրոպական կամ արևմտաեվրոպական, ես տալիս եմ recommendation letter, երաշխավորագրեր, քանի որ ես ճանաչել եմ այդ մարդուն, ճանաչել եմ այդ ուսանողին կամ ուսանողուն, գնա իր ճակատագրի տերը դառնա։ Բայց դրա մեջ նաև վատբան կա, չէ՞, իրենք գնում են, մնում են։ Բնականաբար, մի կողմից ես ուրախ եմ, որ իրենք գնում են եւ իրենք աշխատելու են իրենց վրա, բարձրացնելու են իրենց մասնագիտական ունակությունները, բայց մյուս կողմից ես սիրտս ցավ է ապրում, քանի որ գիտեմ, որ նրանցից քանիսը պիտի հետ վերադառնան։ Հետևաբար մենք պետք է այդ ուժերին մենք ուղարկենք, բայց տեր կանգնենք պայմանով, որ հետագան տեր կանգնենք նրանց այստեղ։ Ինչո՞ւ պայմանագիր պիտի կնքենք նրանց հետ, որպես իրենք գան եւ զինվորագրվեն մեր դիվանագիտության։ Դարձյալ անդրադառնամ Սովետի կրթական համակարգին, այնտեղ ուղարկում են 2 տարով գյուղ աշխատելու պայմանով, որ պիտի դիպլոմը տալիս էին, որ հետո վերադառնա քաղաք, եւ նույնը նաեւ արտգործ նախարարության աշխատողներին։ Հիմա ես, քանի որ մեր երկիրը պատերազմական վիճակում է եւ մենք առելի մեծ կորուստ ունեցանք, հիմա հարցս մի քիչ ավելի, այսպես, ավելի շոշափելի։ Ինչ եք կարծում, դիվանագիտական ճանապարհով կարող ենք հետ վերցնել մեր կորցրածը։ Դա բավականին, իհարկե, դժվար խնդիր, ասեմ, իրոք դիվանագիտությունը դիվանագիտական ճանապարհով շատ բան կարելի է հասնել։ Ճիշտ դիվանագիտություն պետք է մենք ունենանք։ Ճիշտ դիվանագիտություն պիտի ունենանք եւ կարողանանք մեր ճիշտ դիվանագիտությունը գիրառենք ճիշտ պահի։ Դիվանագիտությունը չի սիրում ուշացած գործողություններ։ Այո։ Հիմա մենք ուզում ենք վերականգնել, բայց մենք կարծես թե հիմա ինչ որտեղ ուշացած ենք, ուշացած վիճակում ենք։ Այն, ինչ մենք կարող ենք անել, գնաց կգնաց։ Ժամանակ առաջ, ոչ որ ժամանակ առաջ, օրինակի համար ես ավելի ռեալ, ավելի բան ասեմ, 1994 թվականից հետո, երբ ուրեմն ստորագրվեց հրադադարը մայիսին 94 թվականին, մենք ճիշտ է հաղթանակած կողմ էինք, մեր տրամադրության տակ կային ուրեմն տարածքներ չամրագրվեց, եւ շատերը չգիտեմ գիտեին թե չէ, որ այդ գրավյալ տարածքները կամ ազատագրված տարածքները կամ զբաղեցրած, ես ավելի ճիշտ բառը օգտագործեմ, դիվանագիտական բառ, այո, դիվանագիտական զբաղեցրած տարածքները, ի վերջո պետք է որ ապագայում դրանք լինեին հողի դիմաց, ուրեմն առարկա։ Մենք դա չկարողացանք ամրագրել։ Հիմա շատերը ասում են հող խաղաղության դիմաց, ես չգիտեմ ինչի դիմաց։ Այ Իսրայելը վերջերս, երբ մի շարք արաբական երկրների հետ հաջորդականորեն սկսեց
դիվանագիտական հարաբերություններ հաստատել եւ դեսպանություններ հիմնել այդ երկրներում մի քանի արաբական երկրների հետ, նրանք որթեգրեցին հետեւյալ կարգախոսը. Խաղաղություն խաղաղության դիմաց։ Այս բանը։ Հիմա մի ուրեմն պարագայում անշուշտ մենք այս 26 տարիների ընթացքում մենք պետք է որ կարողանայինք դիվանագիտական ճանապարհով ամրագրենք ուժեղ դիվանագիտություն, պետք է որ ունենայինք, որ մեր ունեցածը կարողանայինք պահպանել, որ ինչպես ցույց տվեց վերջին իրադարձությունները, ցավոք սրտի չկարողացանք պահպանել եւ կարողանայինք մեր մայր խնդիրը Արցախի անկախությունը ամրագրել, Արցախը ի վերջո մեր հիմնական նպատակ 1988 թվականին ո՞րն էր։ Արցախի ինքնորոշումը, Արցախի անկախությունը, Արցախը լինի անկախ պետություն եւ այլ եւ այլն, այո։ Բայց այս տարիների ընթացքում դա մեզ ինչ որ տեղ չհաջողվեց եւ ամեն ինչը իրոք կախված է դիվանագիտական հաջողությունների հետ։ Մենք պետք է ունենանք լավ դիվանագետներ, պատրաստված դիվանագետներ, վերլուծական մտածողությամբ տողորված մասնագետներ, քաղաքական մտքով։ Այո, եւ բնականաբար հայրենասիրներ։ Անշուշտ։ Ես կավելացնեմ, դիվանագիտության հենք հայրենասիրությունն է։ Հիմա դուք ասացիք, պետք է ունենանք լավ դիվանագիտություն, լավ դիվանագետներ։ Ասացեք, խնդրեմ, որտեղ պետք է կրթվեն այդ դիվանագետները։ Եթե կարծում եք համասարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, դա կրթության մեկ մասն է, մեկ սեգմենտը։ Հիմա դպրոցը կարևոր առաքելություն է կատարում այդ առումով։ Մենք պետք է ունենայինք դիվանագիտական դպրոց։ Հիմա ստացվեց այնպես, որ պետությունը չկարողացավ այդ հարցը կարգավորել, ես նվաստս ստեղծեցի դիվանագիտական դպրոց, սակայն շենքի պատճառով, մշտական շենք չունենալու պատճառով կասեցրի գործունեությունը։ Չեք կարծում, որ մեզ դիվանագիտական դպրոց է պետք։ Մանկապարտեզից սկսած։ Շատ ճիշտ եք դուք։ Ուրեմն, քանի որ մեր ժողովուրդը, ես սկսեմ մեր ժողովրդից, մեր ժողովուրդը հին ժողովուրդներից մեկն է աշխարհի, հին ժողովուրդները միշտ էլ, չգիտեմ ինչու, ղեկավարվել են, առաջնորդվել են ազգային ավանդույթներով, տրադիցիաներով, սովորույթներով, եւ դա գալիս է մինչեւ օրս։ Ես չգիտեմ, թե ինչու իմ ժողովուրդը առաջնային է համարում այդ ավանդույթները, քան օրենքները։ Երեխան, երբ ծնվում է այս կամ այն ընտանիքում, նա իր ծնողներից ժառանգում է այդ ավանդույթներն ու սովորույթները։ Այսպես թե այնպես։ Այսպես թե այնպես, այո։ Հետագայում ինքը դիվանագիտական կրթությունը ստանալով, այդ դիվանագիտական աստիճանը հարթակներով վերբարձրանալով, գալիս է, դառնում է, ենթադրենք, թիվ 1 պաշտոնյան արտերկրում դիվանագիտական ներկայացուցչությունում եւ այլն, կարող է ինչ որ բաներ ինքը չիմանա։ Հետևաբար ես իրոք կողմ եմ, որ մանկապարտեզի տարիքի երեխաների մոտ այդ դիվանագիտական դպրոցը հիմնվի, որ երեխան փոքր հասակից ոչ թե դիվանագիտական առարողական կոմպլեքսավորում ունենա, ոչ, իսեր Աստծո, չռոբոտավորվի դիվանագիտորեն։ Չէ, ճիշտ է, ոմանք ասում են դիվանագետի մասնագիտությունը ռոբոտավորված է եւ այլն եւ այլն։ Ոչ, դիվանագետը ինքը իր ուրեմն պահվածքով երկակի ստանդարտներ չի սիրում։ Այնպես ինչպես ինքը տանն է, այո, այնպես էլ իր աշխատանքի մեջ պետք է լինի։ Հետևաբար այս երկուսը զուգորդելով, այս երկուսի միությունը պիտի գա այդ փոքր հասակից։ Այո։ Փոքր հասակում պիտի ինքը իմանա, դանակը պիտի լինի սեղանի աջ կողմում, պատարակաղը ձախ կողմում, եթե հետագայում բերում են պաշտոնական ընտրությունների ժամանակ 3 տեսակի գթալներ, 3 տեսակի պատարակաղ, 3 տեսակի, ինքը պետք է իմանա դրանց հաջորդականությունը ինչպես օգտագործել հենց փոքր հասակից։ Մեծ հասակում արդեն դա իր համար կարող է լինել երկրորդական, երրորդական, չորրորդական։ Այո։ Եվ ինքը կարող է սխալներ թույլ տալ, եւ իր գործընկերները կարող են այսպես իրեն ուշադիր նայել, թե սա ինչ սխալներ է թույլ տալիս։
Եվ այդ սխալներից զերծ մնալու համար, ուրեմն պետք է փոքր հասակից, նման դպրոցի առկայությունը իրոք լինի, փոքր ժամանակվանից սովորեն այդ երեխաները, շրջապատված լինեն նաև գործող դիվանագետներով, պարբերաբար այդ դիվանագետները հանդիպեն այդ երեխաներին, իրենց խորհուրդներով, և այդ երեխաները փոքր հասակից իրենք մեծանան դիվանագիտական շրջապատում։ Այն ինչ արվում է սովետի ժամանակ։ Սա կարևորությունը ես սրա մեջ եմ իրոք տեսնում։ Ես միմիայն կարող եմ ողջունել նման, ասենք, ծրագրի լույս աշխարհ գալը։ Կար ծրագիրը, ցավոք։ Եվ իհարկե պետական աջակցության կարիք պետք է զգա նման բանը։ Դա շատ լավ բան է։ Նա Մեծ Բրիտանիայում գործում են նման բաներ։ Ի տնում հատկապես։ Հա, գործում են եւ շատերը շատերը շատ լավ գիտեն, ուրեմն դրա արդյունավետությունը ինչի է բերում։ Այնտեղ դուք օրինակի համար երեխային փոքր հասակից, այո, փոքր հասակում սովորեցնում են լսողունակ դառնա։ Երբ մեկը խոսում է, ինքը չընդհատի նրան։ Բայց քանի որ քիչ առաջ ես ասացի, որ մենք շատ հաճախ առաջնորդվում ենք մեր սովորույթներով եւ ադատներով, դիմացինին միջև վերջ լսել նույնիսկ չեն ուզենա, եւ որից մեր ադատները հաշվի առնելով առաջ է եկել այնպիսի ասացվածներ, ինչպես օրինակ համար խոսքը շաքարով կտրեմ։ Բայց որ դիվանագիտության մեջ երբեք չի, դա արի անգլիացուն կամ գերմանացուն ասա, խոսքը շաքարով կտրեմ։ Նրանք շատ լավ գիտեն, եթե իրենք խոսում են, դու պիտի միջև վերջ իրենց համբերատարորեն լսես։ Նույնք է, դու երբ խոսում ես, իրենք միջև վերջ լսում են։ Երեխան պետք է փոքր հասակից ուրեմն այդ բաները իմանա։ Իմանա ուրիշ շատ ու շատ բաներ։ Պարոն Չալոմյան, մենք համալսարանում այսօր ունենք փայլուն մասնագետներ, քաղաքացիական մասնագետ, լեզվի, քիմիա, ֆիզիկա, այդ թվում նաև իդեմս ձեզ ֆակուլտետում ունենու Պարոն Չալոմյան մասնագետ, վաղը ովքեր են ձեզ փոխարինելու։ Ես մտավախություն ունեմ։ Ցավոտ հարց եք տալիս բնականաբար։ Իրոք այսօր կան մայր բուհում, բոլոր ֆակուլտետներում արժանավոր շատ մարդիկ կան, մասնագետներ կան, և նաև որպես անհատականություն, որպես մարդ, իրենց ազնվությամբ, իրենց աշխատանքով, և այլ, և այլ, բայց այսօր պատկերացրեք իրոք 20-րդ, 21-րդ դարը անակնկալներ մատուցեց, անակնկալներ հիմա շատ շատերը գնում են ոչ թե ուրա բղավելով դեպի առաջ, այլ նայում են որտեղ ավելի շատ վարձատրություն կա։ Իմ եւ իմ շատ նաեւ իմ սերունդները չեն բան արել, սերնդակիցները գրեթե երկրորդական, երրորդական, ես չգիտեմ որերորդական է եղել այդ գումարան։ Ես առաջարկություններ եմ ունեցել ընդադրենք Միացյալ Նահանգներում աշխատելու, դեռ խորհրդային տարիներին գործողվել եմ այնտեղ աշխատելու, եւ այլն, ինֆորմացիոն կենտրոն եմ ստեղծել Նյու Յորքում, հայկական մերձավոր արևելքում, ասենք Դուբայում առաջարկություն է եղել աշխատելու այնտեղ, եւ այլն, իհարկե աշխատավարձը, բայց ի վերջո դուք մնացիք Հայաստանում, ի վերջո դու պիտի գիտակցես, որ դու եւ քո նմանները պատկանում են հայրենիքին։ Հիմա դուք իրոք շատ ցավալի հարց եք տալիս, որի պատասխանը ես դժվարանում եմ ասել։ Ըստ երևույթին նրանք, ովքեր նվիրված են իրենց գործին լինելու։ Պարոն Չալոմյան, դուք նվիրված են իրենց գործին լինելու։ 17 տարի Չինաստանի դեսպանի խորհրդականն եք, շատ լավ հիշում եք այդ տարիները, մենք նաև առիթ ենք ունեցել հանդիպելու, շփվելու։ Կարող ենք ասել, որ օտար երկրյա պետությունները, այլ պետությունները այստեղ գործողում են ոչ պրոֆեսիոնալների։ Կա օտար երկրների մեջ այն նույն ձեռագիրը, ինչ որ մենք ունենք։ Հիմա մենք էլ գործողում ենք մեր մասնագետներին այլ երկրներ, որոնք առասարակ կապ չունեն դիվանագիտության հետ։ Հիմա ես դեզ ասեմ իրոք, որքանով որ ես դրա ակունքներում եմ կանգնած եղել դեռ 91 թվականին, արտաքին գործերի նախարարության աշխատակից եմ եղել, եւ այլն, ես այսօրվա նման այսօր հիշում եմ,
երբ Հայաստանը որպես խորհրդային միության 15 հանրապետություններից մեկը նորանկախ պետություն որպես այստեղ էին գործողում արտերկրից Եվրոպայից կլինի թե ուրեմն մեր ձար արևելքից եւ այլն ոչ այնքան հմուտ եւ բարձր որակավորում ունեցող դիվանագետներ։ Հա, մեր երկրի վրա սովորում էին։ Ինքս էլ ես տեսել եմ դա, նկատել եմ, օրինակ պատահական չէր, որ սկզբնական շրջանում լիարժեք արտագարկ եւ լիազոր դեսպաններ չէին նրանք։ Ուղարկում էին գործերի ժամանակավոր հավատարմատարների, որոնց շրջանակները, բանը, չէ, որոնց ուրեմն աշխատանքի ժամանակահատվածը ժամանակավոր էր։ Ժամանակավոր հավատարմատերն ասել, մի քանի ամիս կամ եւ այլն, չէ, իրավունքները նույն իրավունքներ ունեին, բնականաբար Վիեննայի կոնվենցիայի 61 թվականի կոնվենցիայի հիման վրա։ Բայց բացառությամբ մեկ երկրի, Ֆրանսիայի, եթե չեմ սխալվում, այդ տիկինը Ֆրանսիան ուղարկեց լիարժեք արտագարկ եւ լիազոր պրոֆեսիոնալ դեսպանի Ֆրանսուա Դարտինգ, եւ ի պատիվ նրան եւ իմ պետության նա այստեղ 4.5 թե 5 տարի այստեղ աշխատելուց հետո միանգամից Ֆրանսիան նրան այստեղից գործուղեց Վիեննա արտագարկ, Ֆրանսիայի արտագարկ եւ լիազոր դեսպան։ Բայց մնացած շատ երկրներ, որոնք այստեղ ներկայացուցիչ ունեին, նրանք ներկայացնում էին ժամանակավոր հավատարմատարների կարգավիճակով, լինի դա Իրանը, լինի դա ուրեմն Ռուսաստանը, լինի միջև նոր դեսպանների ժամանումը, լիարժեք դեսպանների, արդեն պրոֆեսիոնալ դեսպանների ժամանումը։ Ինչ վերաբերում է մեր ուրեմն, ես քիչ առաջ նշեցի, որ դեսպանի կարգավիճակը հայեցողական է, այսինքն երկրի ղեկավարը ցանկացած իր ընտրյալին կարող է ներշանակել հարմար թեկնածուին, նշանակել այս կամ այն երկրում իր երկրի, նույնիսկ եթե օտար լեզու չգիտի, իր երկրի, ուրեմն իհարկե ասեմ ձեզ հետեւյալը, դիվանագիտական ծառայության մասին օրենքի համաձայն 2001 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության դիվանագետը պարտավոր է առնվազն երկու օտար լեզուների տիրապետել։ Իհարկե լեզուները այստեղ նշված չի, որ լեզուն կոնկրետ, երկու օտար լեզուների, բնականաբար անգլերեն պետք է տիրապետի, քանի որ անգլերենը առաջատար առևտրական լեզու է, անգլերենը այո առաջատար լեզուներից մեկն է, ինչպես ասում են եվրոպացիք, green light, կանաչ ճանապարհ տվող լեզու է, հա, եւ ասեմ, որ անգլերենը միջալյուծ սարը պատերազմի ավարտից հետո 91 թվականին անգլերենը ուրեմն դարձավ գերիշխող լեզու, ի տարբերություն ֆրանսերենի, որը համարվում է ժամանակի ֆրանսերենն էր, չէ՞, օտար որպես դիվանագիտական լեզու, եւ միջև օրս էլ իհարկե ֆրանսիացիք այնքան էլ չեն հաշտվում այդ մտքի հետ, որ անգլերենը ուրեմն փոխարինեց ֆրանսերենին եւ դարձավ այսպես գերիշխող լեզու, բոլոր բանակցությունները, բոլոր հանդիպումները մեծ մասամբ ուրեմն անգլերենով են ուրեմն իրականացվում։ Լեզվի հետ կապված կարծեմ բան ունեիք ասել, ֆրանսերենը համարվում է կնոջ լեզու։ Կատակ, կես կատակ, այո, ասում են ուրեմն համատում են ֆրանսերենը, ուրեմն գերմաներենը եւ անգլերենը, ասում են դե անգլերենը երբ են խոսում, անգլերենը խոսում են արևտրականների հետ անգլերենով, կանանց հետ ֆրանսերենով հաճելի է խոսել, գերմաներենը ձիերի հետ, որքանով է ճշմարի չեմ կարող ասել, ամեն մեկը յուրաքանչյուր ունի ուրեմն իր կարևորությունը, ունի իր կարևորությունը, այո, գերմաները ձին կարգու կանոնի հետ, կարգապահության, այո, ձին այն ընտանի կենդանին է, որը այսպես սիրում է կարգապահություն, հավատարմություն, չէ՞։ Պարոն Չալմյան, հաղորդումը կոչվում է Սրտի խոսք, կուզեի լսել ձեր սրտի խոսքը։ Իմ սրտի խոսքը իհարկե ինչպես շատ-շատերի, իմ համերկրացիների, իմ ազգագիցների սրտի խոսքը հետևյալն է։ Ես օգտագործելով այս առիթը կրկին մեկ անգամ ուզում եմ գլուխ խոնարհել մեր հերոսների առջև, մեր հազարավոր հերոսների առջև, ինչ որ մխիթարական խոսքեր ասել, ուրեմն նրանց ծնողներին, նրանց մայրերին, նրանց հայրերին, մխիթարվեն այն ակնկալիքով, որ մի օր Աստված լույս
կբացի մեր ժողովրդի առջև, զինվենք բոլորս համբերատարությամբ, մենք ստեղծագործ ժողովուրդ ենք, աշխատասեր ժողովուրդ ենք, իմ ազգը, իմ ժողովուրդը իրավունք ունի լավ ապրելու, այսպիսի ճգնաժամային իրավիճակներում թող չապրի այլևս իմ ժողովուրդը, թող սա լինի վերջինը իր դժբախտությամբ, իր նման վատ անակնկալներով եւ այլն։ Սա իմ սրտի խոսքը, ես ցավ եմ ապրում բնականաբար այն ամենով, որ մենք ականատես եղանք, չպիտի լիներ այսպիսի։ Պարոն Չալամյան, մենք հետո մի առանձին հաղորդում կունենանք կապված ձեր գրքերի հետ, դրանք թվով 7-ն են այս կարգի գրքեր, մասնակիտականները, մյուսները, աշխատությունները չեմ հաշվում, եթե դրանք էլ հաշվենք 10-ը անցնում են։ Ես միայն հիշեցնեմ հարգելի հետևորդներ, որ հյուրընկալել էի մտավորականի, հարգարժան մտավորականի, Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի ամբիոնի վարիչ, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ Նուբար Չալումյանին։ Իսկ ինձ մնում է միայն ավելացնել, որ դիվանագիտական դպրոցը պետության գոյության, խաղաղության, պահպանման հիմնական դարբնոցն է։ Եվ ես հուսամ, որ կունենանք արժանի իշխանություններ, և ես կստանձնեմ աստվածահաճո այդ գործը և կվերաբացեմ իմ դպրոցը։ Ձեզ հետ սիրանուշներ, սիրեք և սիրված մնացեք։ Շնորհակալություն հրավերքի համար։ Համեցեք։ Շատ հարցեր չկարողացանք արձարծել, բայց ոչինչ, դա էր հաջորդ հաղորդմանը։ Մենք հետո նորմալ լավ։ Լավ է, չէ՞, ոչինչ չկա։